Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հունիսի 17-ին ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի հետ Սպիտակ տանը կայացած հանդիպմանը քննարկել է իրադրությունն Ուկրաինայում և Հնդկախաղաղ օվկիանոսյան տարածաշրջանում։ Նախագահը ողջունել է այն քայլերը, որոնք ՆԱՏՕ-ի դաշնակիցները ձեռնարկում են Ուկրաինային աջակցելու և գործընկերային հարաբերությունները խորացնելու համար, այդ թվում Հնդկախաղաղ օվկիանոսյան տարածաշրջանում։ Նախագահ Բայդենը և գլխավոր քարտուղար Ստոլտենբերգը նաև քննարկել են զգալի առաջընթացը պաշտպանության ծախսերի բնագավառում։ Ես Ստոլտենբերգը գտնվում է ԱՄՆ-ում, այնուհետև մեկնելու է նաև Կանադա։ Միացյալ Նահանգները և Մեծ Բրիտանիան հարվածներ են հասցրել ապտամբ անսար ալա շարժման թիրախների վրա Եմենի Քամարան կղզում, որն ապստամների վերահսկողության տակ է։ Կոալիցիոն ուժերն առնվազն 4 հարված են հասցրել Կարմիր ծովի Ալ-Հոդեյդա նահանգի ափերի մոտ գտնվող կղզուն։ Հնարավոր զոհերի և վիրավորների մասին տեղեկություններ չեն հաղորդվում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, որն այսօր սկսում է երկօրյա բարեկամական պետական այցը Հյուսիսային Կորեա, հոդված է գրել հյուսիսկորեական գլխավոր Նոդոնգ Սինմուն թերթի համար։ Պուտինի հեղինակած հոդվածում ասվում է, որ Ռուսաստանը բարձր է գնահատում ԿԺԴՀ-ի հզոր աջակցությունը Ուկրաինայում ռազմական գործողությունների իրականացնելու հարցում և կաջակցի կորեացի ժողովրդին նենգ, վտանգավոր և ագրեսիվ թշնամու հետ դիմակայունությունում նրանց պայքարին հանուն անկախության։ Պուտինի այցը Հյուսիսային Կորեայի կտևի 2 օր Մոսկվան և Փեյնյանը բազմիցս ասել են, որ մտադիր են մեծացնել տնտեսական գործակցությունը և զարգացնել երկկողմ հարաբերությունները։ Իտալիայի հարավային ափերի մոտ 2 նավաբեկության հետևանքով առնվազն 11 մարդ է զոհվել, ավելի քան 60 մարդ անհետքորել են։ Գերմանական բարեգործական նավը հայտնել է, որ հունիսի 17-ին Լամպեդուզա կղզում 51 մարդու փրկել է խորտակվող փայտե նավակից և 10 մարմին է գտել նավի ստորին տախտակամածին։ Նույն օրը մեկ այլ նավաբեկության հետևանքով ավելի քան 60 մարդ է անհետքորել, որոնցից 26-ը երեխաներ են։ Հայտնել է բժիշկներն առանց սահմանների կազմակերպությունը, երկու նավերում էլ եղել են միգրանտներ, որոնք դուրս են եկել Լիբիայից և Թուրքիայից։ Իսրայելի զինվորականները Լիբանանի հարավում սպանել են շիական Հզբոլահ կազմակերպության զինված թևի հրամանատարներից մեկին։ Իսրայելական օդուժի ավիահարվածից Սալա գյուղի տարածքում սպանվել է Մուհամեդ Ահմեդ Այուբը։ Ըստ իսրայելցի զինվորականների, նա զբաղեցրել է էլիտար Նասր կազմավորման հրթիռային ստորաբաժանման առանցքային դիրքերից մեկը։ Վերջին մի քանի ամիսների ընթացքում Այուբը ներգրավված է եղել իսրայելի քաղաքացիների և համայնքների դեմ ահաբեկչական հարձակումների կազմակերպման մեջ։